Գործ և աղոտք, դեկտեմբերի 29-ը։ Գործը և աղոտքը երկու հզոր ուժեր են, որոնք պիտի ապահովեն ձեր հաջողությունը, հաջող ընթացքը ձեր գործի և իմ գործի։ Քանի որ աղոտքը, հավատավոր աղոտքը հիմնված է այն համոզումի վրա, որ ես գործում եմ ձեզ համար, ձեզ հետ և ձեր մեջ, ուրեմն առաջ ընթացեք ուրախ տրամադրությամբ ու արի կեցվածքով, ես ձեզ հետ եմ։ Ձեր կատարած գործը մարդկանց համար կարող է անկարելի թվալ, բայց Աստծո համար ամեն ինչ կարելի է։